Բարի գալուստ Կանադա, ձեր նոր բնակավայրը։ Այս տեսանյութը կօգնի ցանոթանալ այն կարևոր քայլերին, որոնք անհրաժեշտ է ձեռնարկել Կանադայում առաջին երկու շփաթվանցակում ձեր նոր միջավայրում դյուրին հարմարվելու համար։ Ինքնաթիրից իջնելուց հետո առաջին ժամերը կարող են շփոթեցնող լինել, հետևաբար կարևոր է պատրաստվել նախօրոք, նույնիսկ ոչ մի չև ինքնաթիր նստելը։ Եթե վստահ չեք թե ինչ վերցնել ձեզ հետ, ապա աիցելեք Կանադայի կառավարության կայքը։ Երկրի ժամանողներին առաջինը դիմավորում են Կանադայի ազգային ծառայության ղորցակալությամբ CBSA աշխատակիցները։ Կանադայի ազգային ծառայության աշխատակիցները հանդիպել են հազարավոր ճեզննաման Կանադա մուտք գործող անձանց եւ նրանց ընտանիքներին։ Նրանք օգնում են ապահովել ձեր անխնդիր ժամանումը Կանադա եւ պաշտպանում են Կանադայի մաքսային, ներգաղթի եւ գյուղատնտեսական օրենքների ամբողջականությունը։ Ամենակարևոր փաստաթղթերը, որ այս պահին ձեզ հետ պետք է լինեն, Ձեր անձնագիրն է եւ մաքսային հայտարարագրի քարտը, որը պետք է արդեն դրա ծածկաս տինի ինքնաթիռում։ Ժամանային առողջության աշխատակիցը տեղեկանում է Ձեր կանադայ ժամանելու նպատակների մասին եւ կարող է հարցնել այն իրերի մասին, որը բերել եք ձեզ հետ։ Լրացված մաքսային հայտարարագրի քարտը նույնպես օգնում է այս տեղեկությունը նրանց տրամադրելու հարցում։ Եթե որևէ հարց ունեք թե ինչ պետք է հայտարարագրեք, պարզապես դիմեք աշխատակցին եւ նա ձեզ կօգնի։ ԿՍԾԳ՝ Կանադայի Սահմանային Ծառայության Գործակալության աշխատակիցը կարող է նաև պահանջել անգլերեն կամ ֆրանսերեն լեզվով գրված մի ցուցակ, որ նշված կլինեն ձեր այն բոլոր իրերը, որոնք հնարավոր է ժամանեն ավելի ուշ։ Ձեր հաջորդ հանդիպումը տեղի կունենա ներգաղթի ոլորտու մասնագիտացած աշխատակիցների հետ։ Նրանց գլխավոր խնդիրն է ստուգել ձեր անձը եւ ձեր փաստաթղթերը, Կանադայի ներգաղթի բախտականների եւ քաղաքացիական գործակալության անունից IRCC։ Մշտական բնակության հաստատման թղթեպաճառը դրեք ձեր անձնագրի մեջ, քանի որ մշտական բնակության քարտի առաքումը Կանադայում ձեր նոր հասցեին կարող է տևել ոչ 6 շաբաթ։ Մինչ մշտական բնակության քարտ ստանալը պետական ծառայություններից օգտվելու համար դուք կարող եք ներկայացնել այդ պատճենը։ Այժմ դուք պաշտոնապես Կանադայում եք եւ ժամանակն է հաստատել ձեր նոր տանը։ Կանադայի ոչ տարածքում գույություն ունեն ներգաղթյալների սփյասարկող բազմաթիվ կազմակերպություններ, որոնց նպատակն է օգնել ձեզ հաստատվել ձեր նոր համայնքում։ Ձեր առաջին քայլերից մեկը պետք է լինի նոր բնակական վայրում նման կազմակերպություններից մեկն այցելելը կամ զանգահարելը։ Համոզվեք, որ մշտական բնակական հաստատուղտը ձեզ մոտը։ Մինչ նման կազմակերպությունների մի մասը սպասարկում է ներգաղթյալների լայն շերտերի, մյուսները կենտրոնանում են կոնկրետ կրոնի, lezvi կրողների կամ ողորակի տարածաշրջանի ներկայացուցիչների վրա։ Այս կազմակերպությունների անդամների եւ խորհրդատուների մի, մի մասն իրենքել ներգաղթյալներ են եւ ուրախ են քիսել իրենց փորձառությունը նորեկների հետ։ Նրանք հատկապես օգտակար են այն փախստականների կամ ներգաղթյալների համար, ովքեր դժվարանում են հարմարվել նոր բնակավայրում։ Այստեղ կարող են խորհրդատվություն տրամադրել Ձեր մասնագիտական վորակավորման եւ հմտությունները բարելավելու, աշխատանք կամ բնակարան գտնելու, պաշտոնական փաստաթղթեր եւ պետական ծառայություններ ստանալու եւ շատ այլ հարցերի վերաբերյալ։ Կանիբալիզ գործակալությունների մեծ մասը աջակցվում են պետական կողմից, հիմնական ծառայությունները եւ խորհրդատվություն անվճար են կամ իրագործվում են չնչին վճարի դիմաց։ Ձեր բնակավայրում գործող նման կազմակերպությունների ցանկին կարող եք ծանոթանալ Կանադայի կառավարության կայքում՝ ներգաղթ բաժնում։ Անմիջապես Կանադա ժամանելուց հետո անհրաժեշտ է ձեր կերել մի շարք կարևոր փաստաթղթեր։ Դրանք են սոցիալական ապահովագրության համարը, պետական առողջության ապահովագրության քարտը եւ մշտական բնակության քարտը։ Որպեսզի Կանադայում կարողանաք աշխատել, օգտվել առողջապահական համակարգից, հաշիվ բացել բանկում, մեքենա վարել կամ Ձեր երեխաներին դպրոցում գրանցել, կարևոր է այցելել Ձեր տարածքում գտնվող Կանադայի սփյուռքագման կենտրոնը՝ Service Canada Center, եւ Ձերկերել սոցիալական ապահովագրության համարը Social Insurance Number, որը սովորաբար կոչվում է SIN։ Այդ այդ ծնիերից մեծ բարդություն չի ներկայացնում, սակայն Սինդմելու համար անհրաժեշտ է ներկայացնել մշտական բնակության հաստատուղթ կամ Կանադայում գտնվելու կարգավիճակը հաստատող մեկ այլ հաստատուղթ։ Օրինակ աշխատանքի կամ ուսման թույլտվություն, ինչպես նաև ձեր անձնագիրը։ Որպես մշտական բնակիչ ձեր հաջորդ քայլը պետական առողջության ապահովագրության քարտը ստանալու համար արագորեն դիմելնե մարզային կամ տարածքային կառավարման մարմին։ Սա պետք է անել ամենակարճ ժամանակահատվածում։ Եթե վստաչեք, որ իրավասու եք դիմել այն ստանալու համար, ճշտեք նրանցից։ Երբ արդեն իրավասու եք, սովորաբար ձեր ժամանումից 3 ամիս անց այս քարտը թույլ է տալիս օկտվել առողջապահական ծառայություններից վճարված հարկերի դիմաց։ Պետական առողջության ապահովագրության քարտ ստանալու համար դիմումի ձևը հնարավոր է ստանալ Ձեր բժշկի, հիվանդանոցի կամ ներգաղթյալների սպասարկող կազմակերպությունների միջոցով։ Այն հնարավոր է նաև ներբեռնել մարզային կամ տարածքային կառավարման մարմինների կայքի առողջապահություն բաժնից։ Կանադայի գրեթե բոլոր շրջաններում ընտանիքի յուրաքանչյուր անդամ ստանում է իր անձնական քարտը, իր անձնական առողջապահական նույնականացման համարով։ Համոզվեք, որ նշված քարտը միշտ Ձեզ հետ է, քանի որ ամեն անգամ բժշկական ծառայություններ ստանալու համար հարկավոր է այն ներկայացնել հիվանդանոցում կամ կլինիկայում։ Կանադային բնակության վայր գտնելուց անմիջապես հետո պետք է նոր հասցեն հայտնել คՆՓՔ IRCC-ի ծառայությանը։ Այդ հասցեով մենք կուղարկենք ձեր մշտական բնակության քարտը։ Դուք կարող եք ձեր հասցեի փոփոխության մասին տեղեկացնել Կանադայի կառավարության կայքի ներգաղթ բաժնի միջոցով։ Մշտական բնակության քարտը Կանադայում Ձեր կարգավիճակի պաշտոնական ապացույցն է։ Ճամփորդելիս եւ կրկին Կանադա մուտք գործելիս անրաժեշտ է այն ներկայացնել այն գործում է նաև որպես նույնականացման փաստաթուղթ այնպիսի դեպքերում ինչպիսին այլ փաստաթղթեր ստանալն է պետական ծառայություններից օգտվելը կամ բանկային հաշիվ բացելը այժմ երբ արդեն դիմել եք ձեզ անհրաժեշտ պաշտոնական փաստաթղթերի համար հարկավոր է ուշադրությունը սևեռել մի քանի կարևոր հարցերի վրա Ձեր դրամը ապահովանելու եւ ֆինանսները տնորինելու համար հարկավոր է կանադական բանկում հաշիվ բացել։ Բանկը ձեզ կաջակցի նաեւ կրեդիտային կամ դեբետային քարտ ստանալու հարցում։ Բանկում հաշիվ բացելու համար հարկավոր է ներկայանալ անձամբ եւ ներկայացնել նույնականացման որևէ փաստաթուղթ։ Բոլոր փաստաթղթերը պետք է բնօրինակ լինեն, ոչ պատճեն։ Ինչպես նաեւ գտնվեն լավ վիճակում։ Որոշ հետազոտություններ կատարեք հասկանալու համար թե որ բանկն է կուզում ընտրել։ Аպա որոշում կայացնելուց հետո աիցելեք դրա տեղական մասնաճյուղ, ավելի մանրամասն տեղեկություններ ստանալու համար։ Հասարակական տրանսպորտը տեղաշարժման հարմար եւ մատչելի տարբերակ է։ Կանադայում տրանսպորտային միջոցներից առավել տարածվածը ավտոբուսն է, սակայն որոշ քաղաքներում գործում են նաեւ տرامվայիններ, երկաթուղի եւ մետրո։ Սովորաբար դուք կարող եք փոխել ձեր տրանսպորտային միջոցները առանց որևէ դժվարության, սովորեք օգտվել ձեր համանգի հասարակական տրանսպորտից։ Այդ պիսով շատ կհեշտացնեք ձեր առօրյան նոր միջավայրում։ Եթե մտադիր եք օգտվել տրանսպորտային միջոցներից ամենօրյա հաճախականությամբ, ապա դա հաշվի առեք ձեր բնակատեղը ընտրելիս։ Ձեր քաղաքի հասարակական տրանսպորտի վերաբերյալ լրացուցիչ տեղեկություններ ստանալու համար, այցելեք հիմնական տարանցիկ կանգարում գտնվող ինֆորմացիոն կրպակներ կամ մուտ գործեք քաղաքային իշխանության կայք։ Ձեր գրեք քաղաքի քարտեզը, զբոսնեք ձեր թաղամասում, այն ավելի լավ ճանաչելու, ինչպես նաև արկա տեղական ճանապարհությունները հայտնաբերելու համար։ Կանադայի բնակչության մեծ մասի համար համացանցը ամենօրյա կյանքի կարևոր մաս է դարձում։ Երբ առաջին անգամ ժամանում եք Կանադա, համացանցից օգտվելու մի քանի տարբերակ ունեք։ Հասարակական գրադարանների մեծ մասը տրամադրում է անվճար համացանցի հասանելիություն։ Եթե նախընտրում եք սմարթֆոնը կամ շարժական համակարգիչը, հնարավորություն ունեք օգտվել անվճար Wi-Fi-ից սրճարաններում կամ այլ հաստատություններում։ Վերջապես <կր> համոզվեք, որ պատրաստ եք արտակարգ իրավիճակների։ Կանադայում արտակարգ իրավիճակներում արագ արձագանքման հերախոսը համարն է 911։ Համոզվեք, որ դուք եւ ձեր ընտանիքի բոլոր անդամներն ունեն գիտեն այն։ Եթե <կր> երբեւէ ունենաք բժշկական, ոստիկանության կամ հրշեջ ծառայության օգնության կարիք, զանգահարեք այս հերախոսահամարով։ Հարկավոր է դիտակցել, որ ձեր շփումը Կանադայի ոստիկանական ծառայության հետ կարող է EAP-ս տարբերվել ձեր հայրենիքում ունեցած փորձից։ Կանադայի ոստիկանության գլխավոր աշխատանքը համայնքներին ծառայելն ու նրանց պաշտպանելն է։ Անհրաժեշտության դեպքում երբեք չվախենակ դիմել ոստիկանության օգնությանը։ Հաշվի առեք, որ առաջին մի քանի շաբաթների ընթացքում Կանադայում անչափ զբաղված կլինեք, իրականացնելով մի շարք անհրաժեշտ ցուցողություններ։ Սակայն հուսով ենք, որ ներկայացված տեղեկատվության շնորհիվ ցանկացածս կսկսեք ձեր նոր կյանքը, նոր հայրենիքում։ Տեսանյութում ներկայացված թեմաների վերաբերյալ առացուցի ծեղեկությունների համար աիցելեք Կանադայի կառավարության կայքը։ Սա մեկ պատուհանի սկզբունքով գործող կայք է, որը ներկայացնում է ողջ տեղեկատվությունը Կանադայում ապրելու վերաբերյալ, ինչպես նաև ձեր կարիքներին համապատասխանեցված բազում այլ տեղեկություններ։ Ներառեալ մեր բարիկալուստ Կանադա ուղեցույցը հետևեք էկրանի ստորին հատվածում գտնվող հղմանը այս տեսանյութում ներկայացված թեմաների վերաբերյալ լրացուցիչ տեղեկությունների համար